Անլուր լրատվականի լավատերյակ աղբյուրները փոխանցում են, որ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը նշանակումից հետո մեկ ամսյա ժամկետում արդեն 4-րդ անգամ է սանկցիա է կիրառում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի կնոջ ղեկավարած Հերուստաալիքի Free News TV-ի նկատմամբ։ Մեր աղբյուրները փոխանցում են, որ այսօր ժամը 9:00-ից 24 ժամով կասեցվել է Հերուստաալիքի լիցենզիան։ Ըստ մեր տեղեկությունների, եթե Free News TV-ին 15 օրյա ժամկետում չվճարի կուտակ Սպարդկը, ապա Հայրապեդյանը նպատակ ունի վերջնական զրկել լիցենզիայից, որի պարագայում ՀՀ-ն նոր ռերարցակման լիցենզիա տալու մրցույթ կհայտարարի։ Իհեացնենք, որ ժողովուրդը աթերթը վգրել էր, որ Ազգային ժողովի նախագահի ընտանիքը օկտոբերում պետության կառավարության բարեհաջությունից ամիսներ շարունակ չի վճարել Հայաստանի հերոստատեսցիան եւ ռադիոհաղորդիչ ցանցին ամսական 1.5 միլիոն դրամ վճարը։ Եվ ահա, բարձր տեխնոլոգիական արտունաբերության նախարար Մխիթար Հայրապեդյանն իր գ առաջին օրերին նկատել է որ մի շարք հերոստանկերություններ այդ թվում ազգային ժողովի նախագահի կնոջ կողմից ղեկավարվող հերոստանկերությունը պարքերը կուտակել եւ նախաձեռնել է նրանց եթերազրկումը